Հայաստանում հայտարարված է ստոմատոլոգիական շաբաթ, 3 օր Հայաստանում, 3 օր Արցախի Հանրապետությունում կընթանա ստոմատոլոգների 8-րդ միջազգային կոնգրեսը եւ 4-րդ համահայկական հավաքը։ Միջոցառման մեկնարկը տրվել է Հայաստանում։ Հայաստանում ստոմատոլոգիայի զարգացման սկիզբը դրվել է 20-րդ դարի 30-ական թվականներին Մաշուի կողմից ատոմնապրոտեզավորման առաջին լաբորատորիայի, ապա ատոմնաբուժական դպրոցի հիմնադրումով։ Այնուհետև մեծ շատ երաշխավորներ իրենց ծանր բժշկ ներդրումներն ունեցան բժշկության այս ոլորտը Խորհրդային Հայաստանում կայացնելու և հետագա զարգացումն ապահովելու համար։ Ստոմատոլոգիական գործունեությունը մեր երկրում զարգացման մի նոր փուլ է ապրում վերջին 10-20 տարիների ընթացքում։ Դրանում իրենց տեղակատարումն են ունենում նաև պարբերաբար կազմակերպով նման հավաքներ։ Ես ուրախությամբ ուզում եմ շեշտել, որ իր գոյության 17 տարիների ընթացքում Հայաստանի ստոմատոլոգների ասոցիացիան, որը ստոմատոլոգների համաշխարհային ֆեդերացիայի և եվրոպական տարածաշրջանային, ինչպես նաև ԱԲՀ երկրների նորաստեղծ կազմակերպության անդամ է, կարողացել է իր հաստատուն դերն ունենալ այս ոլորտի զարգացման գործում։ Ուրախալի է, որ արդեն 2-րդ անգամ Հայաստանի և աշխարհի տարբեր երկրների ճանաչված գիտնականների փորձառու մասնակիցների հետ ստոմատոլոգների համայնքական հավաքի մասնակցում են նաև Արցախի մասնակիցները։ Վստահ եմ, որ հավաքի ընթացքում ստոմատոլոգիայի ժամանակակից ձեռքբերումների նվիրված հետաքրքիր զեկուցումներ կներկայացվեն, որոնց շուրջ արդյունավետ քննարկումներ կծավալվեն, ինչպես նաև ծանոթանանք միմյանց փորձին։ Համաժողովը և ստոմատոլոգիական ցուցահանդեսը լավ հնարավորություն է ծանոթանալ ստոմատոլոգիայի նորություններին, նոր տեխնոլոգիաներին։ Միջոցառման ժամանակ ստոմատոլոգները քննարկեցին համակարգի առջև ծառացած խնդիրները, դրանց լուծման ուղիները լիցենզավորումից մինչև վերահսկողություն։ Ոսկե մեդալով պարգևատրվեցին ստոմատոլոգիայի բնագավառում իրենց բազմավաստակ աշխատանքի և ունեցած ներդրումի համար ակնառու մասնագետները, նրանցից երկուսը լոռեցիներ են։ Ստոմատոլոգիայի նվիրյալ ոսկե մեդալով ասոցիացիայի և ստոմատոլոգիական ծառայությանը գնահատել է աջակցություն և նվիրվածություն ցուցաբերելու համար։ Համաժողովը կազմակերպվել է Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության, Հայաստանի ստոմատոլոգների ասոցիացիայի և հայ ատամնաբուժների միջազգային կոնգրեսի կողմից։ Ալանա Հապետյան, Ժան Գալստյան, Միք Հեռուստաընկերություն։